Մեծ Բրիտանիայի ամենահարուստ մարդկանցից մեկը Կոպի Հինդուջան եւ նրա ընտանիքն է։ Նրանց կարողությունը գնահատվում է մոտ 37.1 միլիարդ ֆունտ ստերլինգ, ինչը նրանց միանշանակ տեղ է ապահովում երկրի ամենահարուստների վարկանիշում։ Նրանց հաջողության գաղտնիքը հիմնված է խելացի դիվերսիֆիկացիոն ռազմավարության վրա։ Hinduja Group-ը հիմնադրել է Գոպիի հայրը՝ Պարմանանդ Հինդուջան։ Սկզբում ընկերությունը զբաղվում էր ապրանքների առևտրով Հնդկաստանի եւ Իրանի միջև։ Ժամանակի ընթացքում Գոպի Հինդուջայի եւ նրա եղբայրների ղեկավարությամբ ընկերությունը վերածվեց գլոբալ կոնգլոմերատի, ներդրումներ իրականացնելով տարբեր ճյուղերում։ Այսօր Hinduja Group-ի գործունեությունն ընդգրկում է բազմաթիվ ոլորտներ. բանկային համակարգ եւ ֆինանսներ, առողջապահություն, անշարժ գույք եւ ենթակառուցվածքներ, ավտոմոբիլային արդյունաբերություն, մեդիա եւ ժամանց, վերականգնվող էներգիա։ Ցանկանում ես ավելին իմանալ խելացի ներդրողների մասին։ Բաժանորդագրվիր մեր YouTube եւ Telegram ալիքներին եւ միացիր առաջիկա եթերներին։